պատրաստել երիտասարդներին ֆինանսական շուկա մոտ գործելու համար, տալով նրանց բավարար գիտելիքներ եւ հմտություններ։ Ամերաբանկը մշտապես կարևորում է երիտասարդների համար կրթական ծրագրերի իրականացումը։ Այս անգամ մենք ամերասերում ծրագիրը իրականացրեցինք հատուկ արցախցիների համար, այն ադապտացնելով Արցախից տեղահանված մեր հայրենակիցների կարիքներին։ Նախկինում հանքարդյունաբերություն հաշվապահությունն եմ աշխատել։ Ուզում էի հասկանայի նոր ոլորտում ինչքանով կարող եմ ներգրավել, ինչքանով կստացվի իմ մոտ, ձեռք են բերել նոր գիտելիքներ, հնարավորություններ, հաճելի ծանոթություններ և ամերան ջանքեր ու ռեսուրսներ չի խնայել այս միջոցառումը իրականացնելու նպատակով։ Այս վեց շաբաթվա ընթացքում 80-ից ավել մասնակիցներ անցան տեսական դասընթացներ, իրականացրեցին շուկայի ուսումնասիրություններ, պատրաստեցին և մեզ ներկայացրեցին տարբեր թիմային առաջադրանքներ և նախագծեր, ինչպես նաև անցան տարբեր դասընթացներից հետո համապատասխան տեստավորումներ։ Ծրագրի մասնակիցները Ամերաբանկի փորձառու թիմակիցների օգնությամբ հնարավորություն ունեցան ծանոթանալու ֆինանսական շուկային, ծանոթանալու ինչպես Ամերաբանկի, այնպես էլ այլ կազմակերպությունների պրոդուկտներին, ծառայություններին, դրանց պայմաններին, ֆինանսական համակարգի օրենքներին և կարգավորումներին։ Չնայած սա կրթական ծրագիր էր, այնուամենայնիվ բոլոր մասնակիցները ամբողջ ծրագրի ընթացքում վարձատրվել են։ Գրագետ և բանկային սֆերայում լիքը փորձ ունեցող մարդկանցից ստացել ենք ահռելի գիտելիքներ։ Շնորհակալ ենք ամերիա թիմին։